Հազգային ժողովի մեծարգո նախագահ, կառավարության հարգելի անդամներ, պարոն վարչապետ, հազար անգամ ներողություն, հարգելի գործընկերներ, մենք ընդմիջում ունենք, ես առաջարկում եմ ժամանակը օգտագործենք եւ ընդմիջում չանենք, եթե դեմ չեք, շնորհակալություն, խնդրեմ պարոն վարչապետ, շարունակեք։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, կառավարության հարգելի անդամներ, հարգարժան պատգամավորներ, հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, 2024 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկման նախորդ փուլերում անդրադարձել եմ մի շարք ռազմավարական ուղղություններով տեղի ունեցող զարգացումներին։ Այսօր ուզում եմ անդրադառնալ արդարադատությանը, որ ռազմավարական նշանակությունը նույնպես հնարավոր չէ գերագնահատել։ 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխությունն իրականացրած ժողովրդի ամենամեծ ակնկալիքը արդարություններ կոռուպցիայի վերացումը Հայաստանի Հանրապետությունից։ Պետք է ցավով արձանագրեմ, որ այդ ակնկալիքները շարունակում են մնալ իրենց տեղում, ինչը նշանակում է, դրանք իրականացված չեն առնվազն լիարժեք։ Բայց ինչ է սա նշանակում, ինչու այդ ակնկալիքներն իրականացված չեն, արդյոք նշանակում է, որ կառավարությունը դավաճանել է հեղափոխության սկզբունքներին և արժեքներին։ Որքան էլ տարօրինակ թվա, այս հարցին պատասխանելուց առաջ նախ պետք է պատասխանել մեկ ուրիշ հարցի. Ինչ է արդարությունը, արդարադատությունը, ինչպես է այն արտահայտվում կամ ինչպես պետք է արտահայտվի։ 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխությունից հետո շատերն էին ակնկալում, որտեղ է ունենալու հեղափոխական արդարադատություն։ Այսինքն հրապարակներում դատավճիռներ են կայացվելու և իրականացվելու, այդ թվում գույքերի բռնագանձման, ընդհուպ կոնկրետ անձանց, կոնկրետ ձևերով պատժելու վերաբերյալ, այն ինչ ֆրանսիական հեղափոխության ժամանակ անվանում էին տեռոր։ Բայց մենք չգնացինք այդ ճանապարհով մի պարզ պատճառով. Մենք ոչ թե հոկտեմբերյան սոցիալիստական հեղափոխություն էինք արել, այլ սիրո և համերաշխության հեղափոխություն, ու խոստացել էինք, որ Հայաստանում վենդետաներ չեն լինելու։ Սա կարևոր նրբություն է, որովհետև ինչպես արդարությունը, այնպես էլ վենդետաների գործելակերպ չորթեգրելը մեր հեղափոխական պարտավորությունն է ժողովրդի առաջ։ Ու բնական հարց է ծագում, ինչպես էինք և ենք պատրաստվում իրականացնել, այդ կարող է թվալ իրար հակասող երկու պարտավորությունը՝ վենդետաներ չանել և երկրում հաստատել արդարություն։ Ահա այստեղ է, որ սկզբունքային նշանակություն է ստանում առաջին հայացքից պարզունակ թվացող հարցը. Ինչ է արդարությունը, ինչպես և որտեղ է որոշվում արդարությունը կամ արդարադատությունը։ Մեր մոտեցումը եղել և շարունակում է մնալ նույնը. Արդարադատությունը որոշվում է ինստիտուտներում, որոնք արդարադատություն իրականացնելու, արդարադատություն հաստատելու իրավասություն ունեն և գործում են օրենքի և սահմանադրության հիման վրա։ Ասել է, թե արդարությունը ինստիտուցիոնալ երևույթ է, և իմ համոզմունքը եղել և մնում է այն, որ այն, ինչ ինստիտուցիոնալ չէ, արդարություն չէ, չի կարող լինել։ Հակառակ դեպքում մեկը արդարադատություն կարող է համարել մյուսին շքամուտքում գնդակահարելը, երկրորդը մյուսի ծնոտը ջարդելը, երրորդը մյուսի բիզնեսում փայ մտնելը, չորրորդը սեփականությունը ձեռքից առնելը։ Սա ոչ միայն չի կարող լինել արդարություն, եթե նույնիսկ հանրային կարծիքով արդար համարվի, այլև պետության և պետականության խարխլման ուղիղ ճանապարհ է պետություն ունենալու կամքի բացակայության բարձրագույն արգասիք։ Ազգային ժողովի